Բարև ձեզ, հարգելիներս, հերթական թեման, որ ինձ առաջարկեցին խոսել, ես էլ սիրով համաձայնվեցի, կարծում եմ, որ դա շատ հետաքրքիր է, ինչպես է, որ մարդիկ, որոշ մարդիկ, շատ նեգատիվ են նայում, շատ բացական են նայում կյանքի բոլոր իրողություններին կամ դրանց մեծամասնությանը և ընդհանրապես ապագային։ Եթե արևը վայ ինչ վատ է, շատ շոգ է, եթե անձրևը վայ ինչ վատ է, թաց է, եթե ձուն է ձմռանը, մենք ասում ենք վայ ինչ վատ է, ցուրտ է, ձուն է, ինչի համար է, բայց գիտեք, բա որ հանկարծ այս ինչ բանը վատ լինի, բա որ ես չկարողանամ ընդունվել, բա որ ես գնամ հանգստանալու ինչ-որ մի բան վատ ավարտվի, բա որ ես գնամ լողալու և հանկարծ խեղդվեմ, բա որ ինձ չսիրեն, բա որ ես չկարողանամ քննությունս հանձնել, անվերջ կարող եմ շարունակել, հավատացեք։ Եվ ինչպես է, որ շատ մարդիկ սկսում են կյանքի տարբեր իրողությունների նկատմամբ այսպես մտածել, ինչու չկա այն վստահությունը, որ մեր կյանքում ամեն ինչ հաջող է լինելու։ Այո, այդ քննությանը միայն ինձ է սպասում, և ես շատ արագ ստանալու եմ քննությունը, շատ լավ եմ պատասխանելու, որ ձմռանը շատ լավ է, որ ցուրտ է, որովհետև դա ձմեռ է, ամռանը շոգ է, բայց շոգն էլ ունի իր դրական կողմերը, և այսպես շարունակ։ Ուրեմն ակունքները որտեղից են այս նեգատիվ բացական վերաբերմունքի։ Իհարկե գնենք մանկություն, ինչպես միշտ, արմատները կարծես թե այնտեղ են, ուր էլ գնանք, ինչպես էլ պտտվենք, վերադառնալու ենք մանկություն, հասկանանք, թե որտեղից ինչ է ձևավորվել մեր մոտ։ Եվ որ մենք մեծահասակներս մեր երեխաներին դաստիարակելուց կամ խրատներ տալուց սկսում ենք ասել և ներկայացնել շրջապատող մեզ աշխարը վտանգավոր կամ բացասական։ Հանկարծ չլողաս, կմրսես, կհիվանդանաս, հանկարծ չթռնես, կընկնես, ոտքդ կկոտրես, տղաների հետ չխաղաս, իրենք շատ վատն են, աղջիկները խավար բզիկ են, նրանց հետ նույնպես գործ չունես, այն հարևանի տղան, գիտես ինքը ինչ վատ է խոսում ծնողների հետ, հանկարծ իր հետ չշփվես, մանկապարտեզում նույնպես, այն երեխաները փնթի են, նրա հետ էլ գործ չունես, և այսպես շարունակ, օ, շան հետ չխաղաս, որովհետև մազմուր կտաս, կատուները վատն են, կեղտոտ են, գործ չունես կատուների հետ։ Ես կարող եմ դարձել այս շարքը անվերջ շարունակել, և երբ որ մենք մեր երեխաներին դաստիարակում ենք այս կեր, բնականաբար երեխաները շրջապատող աշխարհը ընդունում են որպես նեգատիվ, բացասական, և որ ամեն տեղ իրենց սպասելու են վտանգավոր կամ բացասական իրողություններ։ Երկրորդը, եթե մենք ենք այդպիսին, եթե ես գնահատում եմ, որ վայ ինչ վատ է, շոգ է, վայ ինչ վատ է, ես քրտնեցի, մրսեցի, վայ ինչ վատ է, սա, վայ այս մեկը ինձ վատ վերաբերվեց, վայ, բայց որ ես գնամ քննության, ինչպես կարողանամ հանձնել, ոչ մեկը քննությունը իր ուժերով չի հանձնում, բոլորը ծանոթով են հանձնում, ես չեմ կարողանա հանձնել, երեխաները ընտանիքում, երբ որ լսում են այս կարգի երկար ու բարակ խոսակցություններ, իրենք նույն կերպ առանց ձեր իրենց դիմելու և իրենց վարկը սահմանապակելու, կարող են աշխարհը ընկալել նեգատիվ և բացասական։ Եվ ցավոք սրտի դա դառնում է իրենց համար, կարծես, ուղեգից կյանքում, այսինքն իրենք ընդունում են, որ կյանքը հենց այդպիսին էլ պիտի լինի։ Հաջորդ մի բանը, որից ձևավորվում է մեր բացասական վերաբերմունքը, երեխան, երբ որ ինչ-որ բացասական արարք է կատարում կամ երբ որ մենք չենք հանդուրժում, որ երեխան որևէ բացասական արարք պիտի կատարի, կամ պիտի ինչ-որ մի բան այնպես չանի, ինչպես մենք ենք պատկերացնում, մեր դարձյալ կամ չարաբաստիկ կամ շատ դրական պերֆեկցիոնիզմը։ Եվ որ ինչ էլ որ չանի երեխան, միևնույնն է մեզ չի գոհացնում, միևնույնն է ինքը կարող էր ավելի կատարյալ անել, և երեխան սովորում է անընդհատ ամեն ինչից դժգոհել, այսինքն մենք մեր կատարյալի ձգտմամբ և պերֆեկցիոնիզմով մի տեսակ սովորեցնում ենք երեխային ոչինչի չգոհանալ և ամեն ինչը գնահատել բացասական։ Սրանք այն երեք խոշոր պատճառները, որոնք որ այս պահին մտքիս եկան և որոնք կարող են պատճառ դառնալ, որ մարդը զարգանա, ձեր երեխան զարգանա, մեծանա մի քիչ տագնապային և նեգատիվ մտքերով, ինչու մի քիչ, գուցե շատ նույնիսկ։ Եվ բնականաբար այդ իր տագնապի աչքերով աշխարհին նայելուց ինքը ոչինչ դրական չի տեսնում։ Մենք ունենք հանճարեղ հեքիաթ, դա Կիկոսի մահն է, և որ ավելի լավ բնութագրել, քան Կիկոսի պատմությունը չենք կարող։ Եվ որ մենք կարող ենք դատարկ տեղում նստել
եւ մի ամբողջ շարք մտածել, թե ինչ իրողություն կարող է զարգանալ եւ ինչպես բացասական գնալ, եւ հետո հերիք չի դրան էլ հավատալ ու ողբալ։ Եկեք մեր երեխաներին այդպես չդարձիրանք։ Եկեք նրանց սովորեցնենք վստահել արտաքին աշխարհին, վստահել իրենց ուժերին, վստահել, որ այս իրականության մեջ կան այնքան դրական իրողություններ, ինչքան որ բացասական, եւ թող նրանք սովորեն տեսնել այդ դրականը, եւ թող նրանք մտածեն, որ որտեղ մի դրական իրողություն կամ երևույթ կա, դա պահված է հենց իրենց համար։ Սովորեցնենք իրենց հավատալ հրաշքներին, և սա շատ կօգնի, որ նրանք հաջողակ լինեն, հավատացեք։ Եթե մենք դրական ենք մտածում և դրական ենք վարվում, կյանքն էլ մեզ այդպես վերադարձնում է։ Այսինքն լինում ենք ինքնավստահ, հաջող քայլերով գնում ենք առաջ և մեր հետ ամեն ինչ լինում է դրական։ Եկեք այսօրվանից էլ սկսենք մեր երեխաներին աշխարհը ու կյանքը ներկայացնենք շատ դրական և վստահելի։ Բացասականը իհարկե կա, բայց ով է ասել, որ այդ պահվածը հենց մեր համար։ Մենք կարող ենք ընդհանրապես բացասականի համար զգուշացնել, կամ եւ որ առիթը լինի, նրանց օգնել, որ նրանք խուսափեն բացասական իրողություններից, բայց չեղած բացասականի համար չափից ավելի զգուշացնելը նրանց կբերի տագնապայնության եւ նեգատիվիզմի զգացողության կամ մտածողության նույնիսկ։ Այնպես որ եկեք սկսենք այսօրվանից, տվեք ձեր երեխաներին ամենադրականը և վստահությունը արտաքին աշխարհի և ընդհանրապես աշխարհի նկատմամբ։ Մի փոքր շատ արագ, ինչու ենք մենք մտածում բացասական իրողությունների, բացասական գնահատում իրողությունները և սպասում բացասական իրողությունների մասին։ Սիրով կհանդիպենք հաջորդ անգամ, կքննարկենք ուրիշ թեմա։ Եթե ունենաք հարցեր, խնդրեմ գրեք իմ էջում, և ես դրանց սիրով կպատասխանեմ։